Facebook-յան օգտատեր Արմեն Մինասյանը այսօր Facebook-յան իր էջում գրել է. Գեներալ Մանվել Գրիգորյանը ողջ է եւ ապրում է Սիբիրում։ Նրա ողջ լինելու մասին տեղեկություններ պարբերաբար շրջանառվում էին, երբ որ նոր էր մահացել եւ հուղարկավորությունը նոր էր տեղի ունեցել։ Մանվել Գրիգորյանի ընտանիքի անդամները թեպետ պարբերաբար հերքում են նման տեղեկությունները։ Հիշեցնենք, որ Գրիգորյանի հուղարկավորությունը տեղի է ունեցել 2 տարի առաջ, նրա մահը վրա է հասել կորոնավիրուսի համավարակից։ Ապրիլի 5-ին ադրբեջանական կողմը հերթական անգամ խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը, նշանառության տակ վերցրել այս անգամ Ասկերանի շրջանի Խնապատ համայնքի 48-ամյա բնակիչ Ռոբերտ Բեգլարյանին։ Վերջինս ժամը 16:00-ի սահմաններում Խնապատ գյուղի վարչական տարածքում իրեն պատկանող Բելարուս 82 մագնիշի տրակտորով գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնելիս հայտնվել է ադրբեջանցի զինծառայողների թիրախում։ Հարակից մարտական դիրքերից հրաձգային տարբեր զենքով կրակել են Արցախի բնակչի ուղղությամբ, ինչի հետևանքով դադարեցվել են գյուղատնտեսական աշխատանքները։ Ոստիկանության Ասկերանի շրջանային բաժնում նյութեր են նախապատրաստվել խաղաղապահ զորակազմի ներկայացնելու համար։ Ապրիլի 3-ի առավոտյան Սյունիքի մարզի Աճանան գյուղի մի բնակիչ ոստիկանության կապանի բաժնում հաղորդում էր տվել, որ ապրիլի 2-ի ժամը 16:00-ից ապրիլի 3-ը ժամը 8:00-ն ընկած ժամանակահատվածում կոտրել են տան բակում կայանված իր Նիսան մագնիշի մեքենայի դռանապակին և պահոցից գողացել 280,000 դրամ ու բանկային քարտեր։ Կապանի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ գողությունը կատարել է տանտիրոջ 13-ամյա որդին։ Ապրիլի 5-ին նա ներկայացվել է կապանի բաժին, որտեղ խոստովանել է կատարածը և հայտնել, որ փողի մի մասը ծախսել է, իսկ մյուս մասը թաքցրել է տանը։ 13-ամյա տղան ներկայացվել է Սյունիքի մարզային քնչական վարչություն։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, ուշադրություն, ձեզ ենք ներկայացնում հրատապ տեղեկատվություն։ Ադրբեջանը սպառնալիքների ներքո շարունակում է կրակ բացել Հայաստանի Հանրապետության տարբեր ուղություններով, Լեռնային Ղարաբաղում ճնշումներ գործադրելով, և այս ամենը ոչ միայն Հայաստանի և Արցախի վրա, այլ սա նաև առաջնահերթ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբին է վերաբերվում, որովհետև իրենք գտնվում են այդ ամեն ինչի տիրույթում, իրենք են իրենց հռչակել այդ ամեն ինչի ղեկավար, ու ասում են, որ մենք կգանք Լեռնային Ղարաբաղում, կապահովենք ամեն ինչ, անվտանգությունը, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի բնականոն կյանքի հունը և այլն։ Գալիս են, ճանապարհը փակվում է, կրակոցներ, քանի մարդ սպանվեց ռուսների Լեռնային Ղարաբաղում գտնվելուց հետո, որ չպիտի լիներ նման դեպք, կամ առաջին դեպքից հետո պետքա բացառվեին դրա հաջորդականությունը, որ հնարավոր է Ադրբեջանը նման բան անի, պետքա դառնար դա անհնարին։ Ռուսաստանը չթողեց, որ դա դառնա անհնարին։ Ռուսաստանը նպաստեց նրան, որ Ադրբեջանը ավելի շատ երես առնի և Ադրբեջանն ավելի շատ նպատակահարմար գտնի նման ձևով հարցեր կարգավորել։ Դրա համար էլ այսօր Ադրբեջանի նախագահը մեզ սպառնում է, ասում է Լեռնային Ղարաբաղը տվեք Հայաստանի Հանրապետության անվտանգության դիմաց։ Եթե ուզում եք Հայաստանը անվտանգ լինի, ապա պետք է Ադրբեջանի տարածք ճանաչվի Լեռնային Ղարաբաղը ամբողջությամբ, ոչ թե խոսքը գնում է 7 շրջանների մասին, այլ ամբողջությամբ՝ Շուշին էլ, Ստեփանակերտն էլ և այլն։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կարծիքը հաշվի չեն առնում, ապրելու իրավունքը հաշվի չեն առնում, չնայած նրան, որ եթե այսօր աշխարհում լիներ ինչ-որ մարդասիրական պետություն, այդ որ Եվրոպան իրան համարում է ամենամարդասիրական միավորումը, կառույցը և այլն, առաջին եվրոպական պետությունը չի դատապարտել Լեռնային Ղարաբաղում փակված միջանցքի խնդիրը, որ Ադրբեջանը փակել է միջանցքը, կոչ են կանում Ադրբեջանին բացել միջանցքը և Լեռնային Ղարաբաղի ժողովրդին տալ ապրելու իրենց բացարձակ հնարավորությունը, որը տրված է Աստծո կողմից, և մարդը չի կարող դա իր համար դարձնել ձեռքի գործիք, առավել ևս սպառնալիքի լեզվով խոսել Հայաստանի ժողովրդի դեմ։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, բացառիկ և շշմեցնող տեղեկատվություն ենք ներկայացնում ձեր ուշադրությանը։ Ըստ Վանգայի 23 թվականի մարտի 30-ին Հայաստանին ճակատագրական օր էր սպասվում, բացառիկ և աղմկահարույց նոր մանրամասներ։ Հայտնի է դարձել բուլղարացի պայծառատես Վանգայի կանխատեսումները։ Վանգայի գուշակությունների վերաբերյալ իսկապես բազում անգամներ խոսվել է, բայց այսօր հրապարակվել է
Ամերիկայի Միացյալ Նահանգների Կոլումբիայի համալսարանի գիտնականների կողմից հայտնաբերված նոր բացառիկ տեղեկությունները, որոնք լույս են սփռում պատմության վրա։ Այսպես բացառիկ ուշագրավ և կարևորություն ունի հատկապես Հայաստանին վերաբերվող հատվածը, ինչի մասին այս պահին կներկայացնենք ձեր ուշադրությանը։ Մինչ այդ թեմայով խոսելը ցանկանում ենք ձեզ տեղեկացնել, որ համացանցում հրապարակված է մի տեսանյութ հաղորդում, որտեղ հատուկ ծառայությունների աշխատակիցը բացառիկ մանրամասներ և գաղտնազերծումներ է կատարել Վանգայի և նրա Հայաստան գաղտնի այցի մասին։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, չշեղվելով թեմայից, անդրադառնանք Կոլումբիայի համալսարանի գիտնականների կողմից հայտնաբերված նոր բացառիկ տեղեկությանը Հայաստանին վերաբերվող հատվածին, որտեղ մասնավորապես նշված է Կովկասի տարածաշրջանում գտնվող այդ հին ժողովուրդը կարողանա վերջապես գտնել իր իրական տեղն այս աշխարհում։ Հարգելի բարեկամներ, շատ կարճ հիշեցնենք, որ ըստ Վանգայի 2023 թվականի մարտի 30-ին Հայաստանին ճակատագրական օր էր սպասվում։ Ստացվում է այնպես, որ բուլղարացի հայտնի պայծառատես Վանգայի կանխատեսումների մասին բացառիկ և աղմկահարույց նոր մանրամասներ են հայտ գալիս, և նա հիմնականում խոսում է նաև Հայաստանի մասին։ 2018 թվականից Հայաստանի շուրջ տեղի ունեցող բուն շահառուների ներկայացուցիչները աշխատում են ընդամենը խորհրդատվական գործառույթ իրականացնել։ Այլ բան է հայկական իրականության մեջ պատահողի առօրյա ընթացքը։ Ընթացքը այնպիսին է, որ պահանջում է ռեզիդենտ գաղափարախոսի անմիջական միջամտություն։ Նա, ինչպես կանխատեսել էինք, չուշացավ հայտնվել ապրիլի 4-ին, մինչ այդ քար լռություն պահպանող Լևոն Տեր-Պետրոսյանը կոչ է արել պաշտոնազրկել Ալեն Սիմոնյանին քաղաքացու վրա թքելու համար։ Առաջին նախագահը իր ծանր տեղը թեթևացրել և իջել է պարզ երևանցի Ալենի մակարդակին, որն է կապը դեռևս 88-ից Տեր-Պետրոսյանի առաջնորդած հրեացին ծրագրի հետ։ Հայաստանի առաջնային մանդատով օժտված միակ Ատյանի ղեկավար տխրահարչակ Ալեն Սիմոնյանի արարքը աններելի է։ Իդեպ, ներելի են այս պարագայում սոսկ բարդ չէ, այլ դրա տակ ենթադրվում է, որ ազգային ժողովը և առաջին հերթին, վերջինիս քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ժողովրդի առջև իր վարկը վերջնականապես չկորցնելու համար պարտավոր է նախաձեռնել Ալեն Սիմոնյանի պաշտոնակության հարցը, գրել է Տևոն Տեր-Պետրոսյանը։ Նկատենք, որ հայկական պետությանն ամենամեծ վնաս Տեր-Պետրոսյանը համարում է Ալենի արգահատելի արարքը և ոչ թե Նիկոլի խաղաղ օրակարգը, 1,500 քառակուսի կիլոմետրի և արևելյան սահմանի երկայնքով բոլոր ռազմավարական բարձունքների հանձնումով։ Սրա համար Ղարաբաղ կոմիտեի ղեկավարը չի պահանջում Նիկոլ Փաշինյանի պաշտոնազրկումը, և նա, բնական է, խաղաղ օրակարգը այն է, Հայաստանի վերացման Իսրայել, Ռուսաստան, Թուրքիա երյակ ճակատի ծրագիրը, որի օպերատոր է նշանակվել Նիկոլ Փաշինյանը, պետք է իրագործվի հնարավորինս անխափան։ Իսկ դրա համար ժողովրդական բարձր վարկ է հարկավոր։ Հնդացս առաջին նախագահի հայտարարությունը վերահաստատում է օտարի կողմից ներդրված տրամաբանության տեսակետից անհեթեթ վարկի թեզը. հայրենի հողը, ազգային գոյության տարածքը, բնակչությունը կոպեկ չարժեն, կարևորը ամուր պետականությունն է։ Վերջին հանգրվանը դաշնակ պատգամավորին գտել են աղջիկների զուգարան անում թաքնված, armtimes.com-ը գրում է։ Պարզվում է, Հայաստան խմբակցության պատգամավոր դաշնակցական Մհեր Սահակյանը այսօրվա միջադեպից հետո իրավապահներից թաքնվել է ԱԺ-ի կանանց զուգարանում։ ԿՊ կուսակցության վարչության փոխնախագահ, Հայաստանի Հանրապետության ԱԺ պատգամավոր Վահագն Ալեքսանյանը Facebook-յան իր էջում հրապարակել է լուսանկար և նշել. «Վերջին հանգրվանը կամ ինչ է լինում, երբ վարորդին պատգամավոր է սարքում. Անդաստիարակ լկտի խուլիգանություն, որը պիտի հետևի»։ Նշենք, որ լուսանկարում կանանց զուգարանի դուռն է։ Ավելի վաղ հայտնել էինք, որ այսօր ԱԺ պետաիրավական հանձնաժողովում փակ քննարկման ժամանակ ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանը հարձակվել է հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանի վրա, հարվածել, մարմնական վնասվածքներ հասցրել վերջինիս և փախել։ Իրավապահները ԱԺ-ից տարել են Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանին։ Ինչպես հայտնել ենք, այսօր ԱԺ պետաիրավական հանձնաժողովում փակ քննարկման ժամանակ ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանը հարձակվել է հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանի վրա, հարվածները հասցրել նրան, վերջինս տեղափոխվել է հիվանդանոց։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արթուր Հովանիսյանը հայկական ժամանակի հետ զրույցում, անդրադառնալով միջադեպին, ասաց, որ փակ քննարկման ժամանակ քննարկել են մի շարք հարցեր, ներկա եղել նաև Եղիշե Կիր
Կիրակոսյանը, որը ներկայացրել է իր գործունեությունը միջազգային հարթակներում։ Այդ ընթացքում անհասկանալի պատճառաբանությամբ առանց որևէ հիմնավորման Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանը միանգամից հարձակվել է Վլադիմիր Վարդանյանի վրա, հարվածներ հասցրել, ինչից հետո փախել է այդ սենյակից և թաքնվել ԱԺ-ի շենքում, մանրամասնեց նա։ Ըստ Հովանեսյանի, Վարդանյանն այս պահին ստանում է բժշկական միջամտություն, հոնքի հատվածում կարդնելու անհրաժեշտություն է առաջացել։ Նրա խոսքով դիմել են ոստիկանություն, դատախազություն։ Ոստիկանությունն արդեն իսկ այստեղ է, և որքանով ես տեղյակ եմ, Մհեր Սահակյան անուն ազգանունով ոմն պատգամավորը բերման է ենթարկվել, և այս ամենը քրեա իրավական հետևանք է կրելու։